Իմ վրձին նասեղն է, ներկապնակս թելերը։ 51-ամյա քնարի Խաչատրյանն այս նշանաբանով է տարիներ շարունակ ասեղնագործել։ Նկարչական տվյալներ չունի, բայց ձեռագործ աշխատանքները մեծ վարպետությամբ է իրականացրել։ Ասում է, գյուղում ծնվել մեծանալն իր ազդեցությունն ունի, թեև երկար տարիներ բնակվում է Գյումրիում, բայց այսօր էլ մեծ հպարտությամբ է նշում, որ Աշոցքի ծնունդ է։ Մանկությունը երեխայի դասի գյուղում, բնակով տեսնի, ոշխար տեսնի, անասուն տեսնի, շփի բնության հետ, այդ ամբերի կաբույծը տեսնի, աստղերի փայլը տեսնի, որի մոտ ամենից հասկանա։ Ձեռքի աշխատանքներից յուրաքանչյուրի պատմությունն անսխալ է հիշում։ Ստեղծագործելու համար հիմք է հանդիսացել առօրյայում աչքին ընկած ամեն մի մանրուք։ Են արջուկներն ուր կան կանֆետի թուղթը։ Հա, արջուկ կանֆետն է։ Այդ թուղթը ընկած է։ Վեստերի վայ, էսի արջուկները նկարեմ։ Եկամ սերի գույնի յուպկա ունեի։ Այդ յուպկես կդրեցի, կդուրը հարտուկի սարկեցի, ընդեղ շիշկինի արջուկներն է, գարուն է։ Իսկ ես արջուկը նկարեցի։ Մի քանի տասնյակի հասնող ասեղնագործ աշխատանքներն իրականացնելու և վերջնարդյունքին հասցնելու համար օգնել են ինչպես զավակներն, այնպես էլ ամուսինը։ Վերջինիս դերը աշխատանքները շրջանակների մեջ տեղադրելու գործում է մեծ եղել։ Իսկ դժվարությունները հատկապես գլուխ են բարձրացրել 88-ի ավերիչ երկրաշարժից հետո, մութ ու ցուրտ տարիներին։ Մի անգամ լամպի ավագին կոտրվավ, ավագի չկար, մնացի առանց լույսի, մոմը դրեցի։ Մոմի լույսի տակը կաշտ, լավ աչքեր ունեի, լավ տեսողություն ունեի։ Մի տաղիկ նկարելու համար պետք է ամենաքիչ ասեղը թելեր 10-15 անգամ, որ այդ գույնը ներդաշնակ եղնի։ Հենց այդպիսի ներդաշնակության արդյունք է Մաշտոցյան ծաղկատառերը։ 39 հայկական ծաղկատեսակ նույնքան սկզբնատառերով։ Արդյունքում քնարիկ տատն ասեղնագործել է հայկական այբուբենը Մաշտոցի ձեռքերի վրա։ Մերսով Մաշտոցի գիրկը, ձեռքերը, գիրկը, ձեռքը ու մեր 39 ծաղիկները գրկից դուրս են եկել 39 տառով։ Նույն սիրով ու նվիրվածությամբ ամուսնու ծննդավայրի բնաշխարն է պատկերված Թորոս գյուղ անունը կրող աշխատանքում։ Թորոս գյուղի համարն է, որ արդեն սկվում է խոտը քաղել ու արդեն ծաղին է, բան խոտը քաղն է։ Այս բնակարանները ժաշկից հետո են ստացել։ Քնարիկ Խաչատրյանն իր գործերից նվիրատվություններ է արել շատ անգամ, թանգարաններին, նշանավոր մարդկանց, հուզմունքով է հիշում, թե ինչպես ոսկեզոծ խաչը նվիրեց մեծ շանսոնիե Շարլ Ազնավուրին, ի նշան երախտագիտության։ Բազմից է մասնակցել ցուցահանդեսների, նույնիսկ մրցանակներ ունի։ Ձերքի աշխատանքների մեջ առաջինը, առաջի տեղը պարգևատրվեցին 5,500 ռուբլով։ Այսօր արդեն տասնամյակների փորձությունների միջով անցած քնարիկը տեսողության խնդիր ունի, ասում է, ցանկությունը մեծ է կրկին ձեռքն առնելու թելն ու ասեղը, բայց ապարդյուն փոխարենը նա շյուղերն է վերցրելու գործում է, հարկ եղած դեպքում իր արեստի գաղտնիքները թորներին ու ծորներին փոխանցի։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։